Ողջ ուներս իմեջի հարգարժան հետևորդներին, բաժանորդներին, պատահական այցելուներին և հատկապես ջերմ ողջ ուներս նրանց, ովքեր դիտել են այս ժիլետներին վերաբերող տեսահոլովակի առաջին մասը և բավականին երկար սպասել են երկրորդ մասին։ Իսկապես երկար ես այն օր դիտեցի, 5 ամիս է անցել այն օրվանից, երբ ես տեղադրել եմ իմեջում առաջին մասը։ Դե ինչ արած, այս ընթացքում ուրիշ նախագծեր կային, ես զբաղված էի ուրիշ գործերով, նաև զբաղված էի այս ժիլետներին վերաբերող գործերով, ավելի կոնկրետ ես այս ընթացքում գործել եմ ժիլետների տարբեր նմուշներ, ինչպես ասում են, ամեն ինչ բնության մեջ էվոլյուցիա է ապրում, և այս ժիլետները նույնպես իրենց էվոլյուցիոն ճանապարհն են անցել։ Ինչ նկատի ունեմ։ Եթե ես անմիջապես առաջին մասից հետո ներկայացնեի երկրորդ մասը, դրանք երևի կունենային ահա այս տեսքը, ինչ որ դուք տեսաք առաջին մասում, հա, ամբողջական տարբերակներ, այսինքն երբ այսպես նախշն ավարտվում էր թևատակում և առջևից և ետևից և արդեն շարունակվում էր ռեզինով ետնամասից դեպի առաջամաս։ Բայց ընթացքում ես այդ կոնցեպցիան փոխել եմ և հիմա ցույց տամ ինչեր է ստացվել ընթացքում։ Ընթացքում ես որոշեցի, որ թիկունքից կգործեմ ահա այսպես, նախշը կբարձրանա մինչև ուս, ահա այս տարբերակի վրա, ուսից մի քիչ առաջ է եկել, այստեղ ուսի վրա կանգ է առել, էլ առաջ չի եկել։ Հետո մի փոքր առաջացել է, ինչպես էստեղ եք տեսնում, հետո էլ ավելի է առաջացել, էստեղ արդեն ավելի առաջադիմել է նախշը, այ հիմա այս նմուշի վրա ցույց տամ, արդեն այս նմուշն ավարտված նմուշ է, պարզապես դեռ չեմ հագցրել հատերը միմյանց, որովհետև դեռ պետք է ջերմային մշակում անցնի նմուշը, իսկ այսպես փռված վիճակով դա ավելի հեշտ է անել։ Դա կանեմ, նոր միայն կամրացնեմ հատերը, և այստեղ տեսնում ենք, որ իսկապես նախշը արդեն համարյա հասնում է այս հատման գծին, որտեղ հատվում են հատերը։ Ու հիմա արդեն այս նմուշը, որը ես գործում եմ ձեզ համար, ձեզ ցույց տալու համար, ես այդ նմուշի վրա արդեն կփորձեմ այստեղ էլ ավելի առաջանալ, և այստեղ այս բաց մասը, բաց հատվածը, որտեղ նախշը բացակայում է, կփորձեմ այդտեղ էլ մի հատ տերև գործել։ Դրա համար ուղղակի որոշակի էլի հաշվարկներ է պետք անել, հարմարեցնել, դա հեշտ է անել այս տարբերակով, կամաց կամաց, երբ որ քո ձեռքի տակ կա արդեն որոշակի նմուշ, որոշակի պատկեր, որի վրա դու կարող ես հաշվարկներ անել, ավելի է հեշտանում գործը, և ես այս նմուշի վրա արդեն ցույց կտամ ավելի ամբողջական տարբերակը, և կարծում եմ այսպես ճիշտ էր, որ այսքան ձգձգվեց այս երկրորդ հատվածը, այսինքն այս դեպքում դուք կունենաք արդեն ավելի լիարժեք բացատրություն, լիարժեք վարպետաց դաս։ Իհարկե ասեմ, որ սկսնակների համար մի փոքր դժվար կլինի գլուխ հանել, այստեղ բավականին բաներ կա հաշվարկելու, ուշադիր լինելու, նկատի ունենալու, չմոռանալու, պատկերացնելու, ինչև է ընթացքում կտեսնեք, բայց չեմ ուզում իհարկե վախեցնել, ամեն դեպքում նրանք, ովքեր գործել են, գոնեմ ինչև էստեղ, բայց հետո կտեսնեմ, որ երևի իրենց համար դժվար կլինի, ես նրանց խորհուրդ կտամ շարունակել ահա այս տարբերակով, էստեղ ռեզինով շիտակ հատեր գործելով ավարտել թևատակում, առանձնացնել հատերը և ռեզինով բարձրանալ վեր։ Եթե կորոշեք այսպես վարվել, դրա համար կարող եք օգտվել արդեն իմեջում առկա տեսահոլովակից, որը իհարկե այս նախշով չի գործված, բայց կոնցեպտը նույնն է, այստեղ հատկապես ես վերևամասում ամբողջովին նույնությամբ կրկնվում է, կարող եք այդ ձևով ավարտել, նույնպես շատ գեղեցիկ տարբերակ է։ Պարզապես նրանք, ովքեր ուշադիր հետևում են իմեջին, զգացած կլինեն, որ ես ինքս իմ խառնվածքով, իմ էությամբ
Այսպես ասած, պերֆեկցիոնիստ անձնավորություն եմ և սիրում եմ ամեն ինչի կատարյալը։ Այնքան փորձել, փորձարկել, անել, աշխատել, այնքան մինչև ամեն ինչ հասնի կատարելության և սա հենց այդ կատարյալ տարբերակն է լինելու։ Հիմա, ինչ ենք անում մենք։ Տեսնում ենք, գործել ենք 3 ամբողջական տերև։ Ամբողջական եմ ասում, որովհետև, օրինակ, այս նմուշի վրա 2-ու կես տերև է, հա, 1, 2 և այստեղ կեսն է գործված տերևի, սա ավելի փոքրիկ չափսը, բնականաբար։ Իսկ այս նմուշի վրա 3 ամբողջական տերև է գործվել, դրանից հետո գործվել են այդ հանգստի շարքերը, ուլունքները հագցնելու շարքն է գործվել, շիտակ շարքով ես գործել, հասել եմ շարքի ավարտին, ու առաջիկայում ես պետք է գործեմ թարս շարք։ Եվ այդ թարս շարքից սկսած պետք է գործենք ռեզինի հատեր, իհարկե միայն դոշի ու թևատակի վրա։ Թիկունքի վրա գործնում են նախշը։ Դրա համար ես առանձնացրել եմ դոշի հատերը 2 կողմից, դրանք 35-ն են։ Ձեզ մոտ էլ այդքան կլինի, եթե դուք իմ չափսերով եք գործել, այսինքն եթե ձեզ մոտ էլ երիզի վրա 6 հատիկ է, ուրեմն այստեղ 2 տերևից հետո վերցնում եք եւս 2 հատիկ, թարս հատիկ, նույնն էլ անում եք այս կողմից, ու դրանք նախատեսված են արդեն դոշի համար։ Իսկ ինչ մնում է այդ հատերի միջև, դա արդեն թիկունքն է լինելու, քանի հատ է չեմ հաշվել, իմաստ էլ չունի, սա նախշ է, ինքը ստաբիլ, ամփոփող քանակ է լինելու, ուղակի եստեղ 1, 2, 3, 4, 5 տերև է, պլուս 3-ական թարս հատիկ ամեն այս եզրային տերևների կողքերից։ Հիմա մենք երբ գործենք արդեն թարս կողմը, հենց այս դոշի հատերի վրա 3 պակասեցում կանենք։ Ոնց որ ներքևից ռեզինից հետո ավելացումներ արեցինք, հիմա էլ որ անցնում ենք ռեզինին, հիմա էլ պիտի պակասեցում անենք։ Ու 35-ը կդառնա 32-ը։ Իսկ թիկունքի նախշը շարունակվում է գործվել, բայց տեսեք հիմա ինչ է ստացվելու։ Ստացվելու է, որ այս պատրաստի նմուշի վրա ցույց տամ, որ ավելի հասկանալի լինի։ Ստացվելու է, որ ահա այս տերևները, այս միջնամասում գտնվող տերևները, որ սկսում են պակասել, այդ պակասող հատիկները բալանսավորվում են այս ավելացումների հաշվին, այսինքն այստեղ պակասեցում է գնում, այս ավելացումը բալանսավորում է այս պակասող հատիկը, այս ավելացումը այս պակասող հատիկն է բալանսավորելու, բայց ահա այս կողմից պակասեցումը բալանսավորում չի ունենա, որովհետև այս կողմում արդեն մենք տերև չենք գործում, տեսնում եք, այստեղ դադարեցին տերևները ու վերջ, այլ տերև չի բացվում, նշանակում է այս պակասող հատիկը չի բալանսավորվի, ինքը պակասելու է, բայց այդպես առայժմ սխալ է, այստեղ մենք պակասեցման կարիք չունենք, հատերի քանակը պահպանվելու են, դրա համար մենք հենց թարս կողմից ավելացումներ պիտի անենք։ Հիմա ես կանեմ թարս կողմից ավելացումները ու կբացատրեմ ինչու է հարմար, որ այդ ավելացումները արվեն հենց թարս կողմից, ըստ էության կարելի է նաև շիտակ կողմից անել, բայց մի փոքր նրբություն կա, այդ պահին ցույց կտամ։ Դե ինչ, սկսում ենք մեր թարս շարքը, հատերն առանձնացված են, այստեղ ասեմ նաև, որ հատերն ենք պակասեցնելու, ուրեմ կպակասեցնենք մի հատիկ անմիջապես այս երիզից հետո, այսինքն 2-ը միասին կգործենք, և մեկական էլ կպակասեցնենք տերևների կենտրոնական հատիկները։ Այստեղ, որ թարս կողմից ցույց տամ, նկատելի կլինի, որ այստեղ պակասեցում է արված, այ շատ ուրախալի նայելուց, շիտակ կողմից չի երևում, թարս կողմից նկատելի է, նույնն էլ այստեղ է արված, այ մի հատ այստեղ, մի հատ այստեղ, ինչը հիմա մենք կանենք այս նմուշի վրա։
Գործում ենք մեր երիզի հատերը նույնությամբ, ոնց որ գործել ենք։ Սա արդեն շիտակ ենք գործում, ինչպես միշտ շիտակ գործել էր, բայց գործում ենք միայն սա, որովհետև հիմա արդեն սա դառնալու է պարզապես ռեզին, ու էլ իմաստ չունի, որ նախորդ շարքից վերցնենք հատիկը։ Միայն այս շարքի հատիկն ենք վերցնում, ու ահա այս կողքի երկու հատիկը, սա և սա, կգործենք իրար հետ։ Այսպես, երկուսը միասին։ Սա շիտակ, այս մնացածն էլ շիտակ, այսինքն մինչև այդ ցուցիչները մենք գործելու ենք շիտակ, դեռ մի քանի հատ էլ ցուցիչից հետո, որպեսզի ստացվի մեր ռեզինը։ Ու այ հիմա այս երկու հատիկը գործենք իրար հետ։ Կենտրոնական հատիկն իր կողքի հատիկի հետ միասին։ Ահա այսպես։ Այս երկու հատիկն էլ իրար հետ, շարնակում ենք մինչև ցուցիչ շիտակ հատեր գործել, սրանք արդեն ընկնում է հեվատակ, այս հատերն էլ ենք շիտակ գործում բոլորը, և ահա հասանք այդ տերևին, որը հաջորդ շարքից շիտակ շարքում պակասեցում կունենա, ու հիմա այդ մի այդ բալանսավորող ավելացում անում ենք հենց այստեղ, երբ հասանք տերևի հատիկին, ու շիտակ կողմից շիտակ է, թարս կողմից թարս։ Հիմա այստեղից հենց այս ձգվող թելը բարձրացնում ենք և ավելացում ենք անում, հատիկ ենք ձևավորում։ Ու այստեղ պիտի ասեմ, որ նման ավելացման դեպքում հարմար է, որ սա արվի թարս կողմից, շիտակ կողմից մի քիչ ավելի կոպիտ կստացվեր, իսկ թարս կողմից շատ աննկատ է ստացվում։ Հաջորդ հատիկն արդեն գործում ենք թարս դեպի մեզ, որտեղ սա տերևի հատերն է սրանք։ Այստեղ արդեն գործում ենք այնպես, ինչպես գործել ենք հուլունքները հակցնելուն հաջորդող թարս շարքերը, ոնց որ միշտ գործել ենք, այդպես շարնակում ենք գործել մինչև այն մյուս կողմից տերևի պակասող հատիկը բալանսավորելը։ Հարգելիներիս, եթե դուք զգում եք, որ ես տեղ-տեղ մի քիչ ավելի այսպես մանրամասն եմ ցույց տալիս, շատ եմ այսպես դանդաղեցնում, ըմբռնումով մոտեցեք, երբեմն լինում է, հոլովակները դիտում են այլալեզու վարպետներ, և քանի որ բացատրությունն իրենց հասկանալի չէ, գոնե այսպես դանդաղ ցույց տալով իրենք կարողանում են կողմնորոշվել ինչ է տեղի ունենում։ Դա նաև դրա հետ է կապված լինում, երբ ես այսպես մի փոքր միտումնավոր դանդաղեցնում եմ իմ աշխատանքի ընթացքը, որովհետև լինում է ես ինքսել այլալեզու վարպետների հոլովակներից եմ օգտվում, և ինձ էլ օգնում է հենց այդ պահը, երբ նրանք դանդաղ են գործում։ Այստեղ թելի հատիկը փախավ, մի տակը թելի, բայց մենք բռնեցինք, ետ բերեցինք և գործեցինք։
Այստեղ ուշադիր է պետք լինել եւ չմոռանալ, որ սա թիկունքն է, թիկունքը գործվում է ըստ նախշի, ըստ հատերի, այսինքն թարսը թարս, շիտակը շիտակ, բայց դոշի վրա արդեն գործում ենք միայն շիտակ հատեր. Հասանք թիկունքի վերջին տերևին, այս կողմից գործում ենք այդ հատերը և վերջին հատիկի կողքից չենք մոռանում ավելացումը. Ավելացումն էլ, ինչպես հիշում եք, ձգվող թելից ենք բարձրացնում. Ահա, գործեցինք տերևի հատերը, հասանք այդ երկու շիտակ հատիկին ու դրանից առաջ բարձրացնում ենք ևս մեկ հատիկ ու գործում ենք շիտակ, թարս կողմից շիտակ, շիտակ կողմում դա կլինի թարս հատիկ ու շարնակում ենք արդեն գործել շիտակ հատեր, բոլորը շիտակ, որովհետև սա արդեն դոշն է ու այստեղ պետք է արդեն ռեզին ստանանք, հասնում ենք տերևի կենտրոնական հատիկին, չենք մոռանում պակասեցումը, ահա այս երկու հատիկը միասին, նույնը այստեղ, հիմա այս մի պակասեցումն էլ որ անենք, դոշերի վրա կունենանք 32 հատ, ահա այս երիզից առաջ երկու հատիկը գործում ենք միասին, այս կողմից արդեն դիրքը արժի փոխել հատերի, կարելի նաև այս այս հատիկը պակասեցնել, չենք մոռանում այս հատիկը գործել հենց միայն այդ վերջին շարքից, ավարտեցինք շարքը, շիտակ կողմից գործում եմ շիտակ հատեր, մեր 32 հատիկը գործվեց, հասացուցիչին, շարնակում եմ այդ շիտակ հատերը, սա ստեյության ստացում է արդեն թևատակը, հասնում ենք են տերևին, որի կողքից արվեց այդ ավելացումը, սա այդ ավելացված հատիկն է, որ ես հիմա կգործեմ թարս, այս ռա մասին էր խոսքը, որ ստեյության կարելի էր նաև այս էտապում, հենց է շիտակ շարքում, հենց էստեղից ավելացումն անել, բայց պատկերացրեք, եթե ես այստեղից այսպես ավելացնեի, սա շիտակ պիտի գործվի, ուրեմն պետք է պտտեցնեի հատը եւ ավհակին այսպես խուճուճ էր ստացվելու, դրա համար նպատակահարմար էր դա անել թարս կողմից ու այստեղ արդեն պակասեցնում ենք տերևի հատերը, մեկ պակասեցում ես կողմից, արդեն ծանոթ պրոցես է ձեզ, մյուս պակասեցումը ձախ կողմից, ահա այս երկու հատիկը, ու էլի բացում ենք մի նոր տերև, երկու թարս հատիկ, ավելացում, մեջտեղի ձգվող կենտրոնական հատիկը, ավելացում, երկու թարս հատիկ, այս մյուս պակասեցումը արդեն մյուս տերևի վրա, այստեղ էլ նոր բան չկա,
ձախ կողմից պակասեցում տերևի հատերի, նոր տերև ենք բացում, կենտրոնական հատիկը շիտակ, ավելացումը երկու տասնյակ. Ազատ հիկունքի վրայի վերջին տերևին, վերջին պակասեցումը, եվ այստեղ ուշադիր չեղա, այն կողմից ես ես ավելացրած հատիկը թարս գործեցի, այնինչ պետք էր շիտակ գործել, ոնց որ մնացած հաջորդ հատիկները, հիմա հետ դառնալիս կուղեմ այդ սխալը, էլ չեմ քանդի շարքը, պարզապես թարս շարքը գործելիս հասնեմ այդ հատիկին, տեղում կշտկեմ, եւ այսպես ավարտում ենք շարքը շիտակ հատերով, թարս շարքը գործելով հասա այդ իմ սխալին, հիմա ես այստեղ այդ սխալը սուղեմ, թարս գործած հատիկը շիտակ գործեմ, նոր միայն ավելացումն անեմ, այստեղ էլ պիտի ավելացում արվի, գործում եմ տերևի վերջին հատիկները թարս, ու հենց այդտեղ այս թարս ու շիտակ հատերի արանքից բարձրացնում եմ այս ձգվող թելն ու ավելացում անում, այս կողմից շիտակ, շիտակ կողմից էլ արդեն շիտակը գործում, չեմ շփոթվի, բնականաբար հասկանալի է, որ նման մի ավելացումը այս կողմում էր արվել այս տերևի կողքից, ու այդպես ամեն թարս շարքում այդ կողքից, այդ որտեղ հատվում են շիտակ ու թարս հատերը, այդ արանքից մենք մեկական ավելացում ենք անելու, գործելու ենք այդպես այնքան, մինչև շիտակ կողմից այստեղ ունենանք 4 ալիք, ահա այս նմուշի վրա ցույց տամ, այստեղ տեսեք 1, 2, 3, 4, ընթացքում կխոսեմ նաև օղակների մասին, ամեն անգամ թարս շարքում ավելացումներ անելով այս երկու եզրային տերևների կողքով, մենք պահպանում ենք հատերի քանակը թիկունքի վրա, սկզբում ես չասեցի, հարկ չհամարեցի ասել, բայց երևի արժեր նշել, որ այդ ցուցիչների միջև հատերի քանակը 71-ն էր, ու հիմա էլ մենք ունենք 71 հատ, դա ինչու եմ ասում, որտև արժի ուշադրություն դարձնել, որպեսզի հանկարծ չկորցնենք մենք հատերը, մեր հատերը պիտի մնան 71-ը, հիմա այս պահին 73-ն են, որով հետև թարս շարքը գործել եմ, ավելացումները արել եմ, բայց այս շիտակն էլ, որ կգործեմ ու պակասեցումները կարվի այստեղ, արդեն կբալանսավորվի այդ քանակը, դոշերի հատերը ես մի կողմից գործել եմ, ու այս կողմում արդեն ունեմ 4 ալիք, ահա դրանք, իսկ ես աջ դոշը կգործեմ ձեզ հետ, ու քանի որ սա դոշի վերջին շարքն է, այլևս դոշ չենք գործելու, ես դրանք գործում եմ առանձին շուղերի վրա, էլ ինձ պետք չեն այդ հատերը, ու նաև փոխում եմ շուղերի հաստությունը, եթե մինչև հիմա գործում է 3-րդ համարի շուղով, այս վերջին շարքը, դոշերի հատերի վերջին շարքը արժի գործել մի քիչ ավելի հաստ շուղով, 4-ով, 4.5-ով, ինչու է դա պետք, ասեմ, երբ արդեն աշխատանքը կավարտենք ու այստեղ պիտի ես բաց հատերը կցագործենք, դրանք մեկը մյուսին ձգում են, միմյանց միջով անցնելով ձգում են, և կարող է այդ շարքը կորցնի իր էլաստիկությունը, ի տարբերություն այս նախորդ շարքերի, դրա համար որպեսի դա տեղի չունենա, այդ վերջին շարքը կգործենք ավելի հաստ շուղով, ես ինչպես ասացի գործել եմ արդեն շարքի մեծ մասը, հասել եմ այս աջ դոշին, ու հիմա սա ձեզ հետ կգործեմ, որպեսի նաև ցույց տամ այդ կոճակի պահը, հենց այս պահին կարելի է
շուղի ծայրը փակել այսպես կողպեքով, որ հատերը չթափվեն, ու շարնակում ենք գործել։ Շիտակ հատեր եմ գործում, իմ 32 հատիկը դոշի վրայի։ Հասնում եմ օղակին, ահա այստեղ այս երկու հատիկն էլ գործեմ, ճաղի վրա մնաց 4 հատիկ, այս 4 հատիկից այս երկուսը միասին պիտի գործեմ, գործեմ հետո կասեմ։ Այսպես, այս էլ վրայով անցկացնում ենք։ Եվ եթե ես այս հատիկը մինչև հիմա բարձրացնում էի հաջորդ շարքում, ապա քանի որ այլևս հաջորդ շարք չեմ ունենալու, հենց հիմա այստեղ այս հատիկը բարձրացնում եմ, որ օղակը ձևավորվի, ու շարունակում եմ։ Սա էլ եմ գործում, և վերջին եզրային հատիկը ավարտվեց շարքը, փակենք շուղի այս ծայրն էլ այս կողմից, որ հատերը չփախնեն։ Այստեղ մենք կարող ենք արդեն թելը կտրել, այստեղ մեզ թելն այլևս հարկավոր չէ, ու այս թելի ծայրով մենք պետք է գործենք թիկունքի հատերը։ Ահա թե ինչ ունենք մենք. Դոշերը, թիկունքը մի մասնի հարկե, և դոշերի, և թիկունքի։ Ու հիմա շարունակում ենք գործել թիկունքը շիտակ շարքով։ Այստեղ մենք տերևից առաջ ունենք 7 հատիկ, 2, 4, 6, 7, այս 7-ից 3-ը մենք հենց այս շարքում պիտի կտրենք, որպեսզի թևատակի փորվածքը ձևավորվի։ Առաջին հատիկն էլ ենք գործում, բնականաբար։ Երկրորդը գործում ենք, առաջինն անցկացնում վրայով, այս մեկ, այս երկուս, երեք, մնաց 4 հատիկ, շարնակում ենք գործել, այս երեք կրճատումը բավական է։ 4 հատիկը գործեցինք, այստեղ տերևը փակվում է, դա այդ շարքն է, հաջորդը կլինի արդեն ուլունքները հակցնելու շարքը, հաջորդ շիտակ շարքում դա ենք անելու։ Այստեղ ավելացումը, կենտրոնական հատիկը տերևի, ևս մեկ ավելացում, 3 շիտակը, 2 թարս հատիկը, ու այս մյուս տերևի գլխիկը փակում ենք։ Սա այդպես մանրամասն չեմ ցույց տալիս ու չեմ բացատրում, որովհետև բնական է, եթե գործել հասել եք այստեղ, ուրեմն ամեն ինչ լավ պատկերացնում եք արդեն։ Այդ շիտակ շարքն ավարտեցի, դրանից հետո գործեցի նաև թարս շարքը,
Այս կողմից գործելուց էլ 3 հատիկ պակասեցրել եմ։ Ընդ որում այստեղ արդեն մինչև հաջորդ տերևը ինչ հատիկ կա, բոլորը գործելու ենք շիտակ, եւ շիտակ կողմից եւ թարս կողմից դրան գործելու ենք շիտակ, այստեղ այս նմուշի վրա ցույց տամ։ Այ մենք մոտավորապես այս մասերում ենք, այսինքն սրանից հետո այդ տերևին այս կողմից նախորդող, այն կողմից հաջորդող հատերը դրանք գործվելով եւ թարս կողմից եւ շիտակ կողմից գործվելով շիտակ արդեն դառնում են ռեզինի հատեր, այստեղ արդեն մենք ըստ էության ռեզին ենք գործում, դրա համար այդ հատերը միշտ պետք է շիտակ գործվեն։ Այ այս տերևին ենք մենք հասել արդեն, ու տեսեք ինչքան գեղեցիկ է ստացում։ Ես հիմա կավարտեմ այս աշխատանքը, նոր ավելի մանրամասն կանգնեմ այդ էսթետիկ պահի վրա։ Հիմա շիտակ շարքն եմ գործում, ասացի այն շարքն է, որտեղ ուլունքներ ենք հագցնում հատերին։ Այս կողմից էլ հիմա էլի պիտի պակասեցում անենք, երկրորդ շարքն է պակասեցումների, ուրեմն առաջին շարքում արեցինք 3 պակասեցում, հիմա անում ենք 2 պակասեցում։ Այս վերջին հատիկը չեմ գործել, ահա տեսեք, թարս կողմից գործելուց եկել եմ, այս վերջին հատիկը գործված չի, դա չեմ արել նրա համար, որպեսզի այստեղ հիմա միասին գործեմ այս 2 հատիկը, եւ այդ կտրելուց այստեղ սահուն ստացվի այդ անցումը, որպեսզի այսպես աստիճաններ չլինեն։ Այս 1 պակասում, այս էլ երկրորդը, առաջինը իրար հետ գործեցի, դրա հաշվին պակասեց, սա էլ վրայով անցկացրեցի։ Գործում եմ մյուս հատերը շիտակ, ինչպես ասել եմ, 3, 4, 5, այս շարքում ոչինչ չունենք անելու, պակասեցում, ավելացում չկա, հիշում եք, սա այն հանգստի շարքն է։ Ահա մեր ուլունքները հելունով վերցնեմ, ուլունքը եւ անցկացնեմ հատիկը ուլունքի միջով։ Այս ուլունքների հետ կապված մի բան էլ այստեղ ասեմ, այս ուլունքների պահով է լահակին էվոլյուցիա ենք կատարել։ Մինչև հիմա նկատում եք, երբ ուլունքը անցկացնում եք հատը, ավելի ճիշտ ուլունքի միջով, հենց այդ նույն շարքում այդ հատիկը գործում եք։ Հաջորդ նմուշների վրա որոշեցի չգործել այդ հատիկը, հենց այսպես, տեսեք, հատը անցկացրեցի ուլունքի միջով ու հենց այսպես առանց գործելու վերցնում եմ, եւ աշխատանքային թելն անցնում է ուլունքի հետևով, ու ինքը կարծես թե պահում է այդ ուլունքը, որպեսզի ուլունքը չփախնի, չհետ չգնա ընթացքում։ Հիմա ես այս նմուշների վրա ցույց կտամ, ինչ տեսք ունի դա, եւ դուք կզգաք, որ այսպես ավելի ճիշտ է։ Ահա տեսեք, այսպես նախինքը ավելի արտահայտված է լինում ուլունքը, հետո նույնիսկ հակառակ կողմից էլ, հա, որ նայում ենք, ինքը չկա, որովհետև այդ թելը, աշխատանքային թելը, որ անցնում էր ուլունքի ետնամասով, ինքը պահում է ուլունքին, թույլ չի տալիս, որ ուլունքը խախտվի իր տեղից, փախնի, որի վտանգն անընդհատ կար։ Այ օրինակ այս նախորդ նմուշների վրա, ավելի վաղ գործված նմուշների վրա, թարս կողմից այդ ուլունքներն ավելի արտահայտված են։ Ձեզ էլ եմ խորհուրդ տալիս այսպես վարվել, ու այս ձևով կավարտենք շարքը։ Հակառակ կողմից, թարս կողմից գործելիս, այն կողմից էլ 2 հատ կկրճատենք։ Թարս շարքն առանձեզ գործեցի, հիմա շիտակ շարքն եմ գործում։ Ահա, էլի ես վերջին հատիկը չեմ գործել, այսպես ուղակի անցկացնեմ այս հատիկի վրայով, ինձ այդպես առանց գործելու, նոր միայն հաջորդ հատիկը կգործեմ։
ու ստացվում է, տեսեք, մենք առաջին անգամ 3 հատ կրճատեցինք, երկրորդ անգամ 2 հատ և հիմա 1 հատ, 3, 2, 1, մեկական պակասեցնելով, ստացվեց, որ մենք 6 հատիկ կրճատեցինք ու հիմա մինչև այս տերևի շիտակ հատիկը մենք ունենք 4 ռեզինի հատիկ ու այդպես այդ 4 հատիկը պահպանվելու է, այլևս կրճատում չենք անելու այս հատերի վրա։ Հիմա արդեն այն շարքն է, որտեղ մենք պիտի փակենք այս տերևի հատիկը ու նոր տերև բացենք։ Մեկն էլ այս կողմից, էլի կանգ չեմ առնի այս շարքի վրա, ձեզ ծանուց շարք է, 2 թարս, ավելացում, կենտրոնական հատիկը ավելացում, 2 թարս, ու այդպես կավարտենք շարքը, հետ դառնալուց մի հատիկ էլ այն կողմից կկրճատենք։ Էլի թար շարքն առանց ձեզ գործեցի, եկա այս կողմ, հիմա շիտակ շարքը պիտի գործեմ, էլի շարնակելով փակել առաջին տերևը, բացել դրա կողքից հաջորդը և մնացած ընթացքը առաջիկայում էլ ցույց չեմ տա, այ հիմա այս պատրաստի նմուշի վրա ցույց տամ, ինչ ենք անելու, այստեղ իմ միջամտության կարիքն առանձնապես չի զգացվի, ինքնուրույն կարող եք գործել։ Մենք հիմա այստեղ ենք։ Եվ այդ պահի վրա է ուզում կանգ առնել, այս էսթետիկ պահի վրա, հա, ցույց տալու համար, թե որքան գեղեցիկ փորվածք է ստացվել այստեղ, թևատակերի փորվածքը, այսպես որ կտոր լիներ, հասկանում եք, գործելու դեպքում պիտի իսկապես գնահատել այս պահերը, որովհետև սա կտոր չի, հա, երբ որ մենք կավիճով կամ օճառով գծում ենք, մկրատով կտրում ենք, սա մենք չեղած տեղից օդում պատկերացնում ենք ինչ ենք անում և այդպես անում ենք ու տեսեք ինչ գեղեցիկ փորվածք է ստացվել։ Այս հրա վրա էի ուզում ուշադրություն հրավիրել, քանի որ մանավանդ երբ որ գործ ունենք նախշի հետ, այդ դեպքում բավականին դժվար է այս պահերն ապահովել, հա, երբ որ ուղակի ուղիղ գործվածք է, էլի մի կերպ, բայց երբ որ նախշ կա գործվածքի վրա և այդ կտրելը, այդ փորելը և այլն պիտի դա անել այնպես, որ նախշը չաղավաղվի, չաղճատվի, իր տեսքը չկորցնի և ինչպես տեսնում եք, այդպես էլ եղել, այստեղ ինչ գեղեցիկ, ոչ մի նախշ չի տուժել, այս տերևը ամբողջությամբ պահպանվել է, այս տերևը պահպանվել է, դե այն, որ այստեղ արդեն իրենք կիսատեն, դա նորմալ է, սա նույնն է, ոնց որ այս երիզի կողքով անցնող կիսատ տերևները։ Ու ստացվեց այսպես, որ մենք 6 հատիկ կրճատեցինք, հա, թվում է, թե 6 հատիկ, բայց իրականում դա այդպես չէ, 3, 2, 1, 6 հատիկ, բայց տեսեք, կրճատումները դեռ շարնակվում են, այս տերևի հատերը շարնակում ենք փակել, պակասեցնել, և ի տարբերություն այս տերևի, այստեղ մենք արդեն չենք բալանսավորում այդ պակասող հատեր, այսինքն ավելացումներ չենք անում, դա նշանակում է, որ այդ փորվածքը դեռ շարնակում է այդպես գնալ, հա, պակասել հատերը, էլ ավելի այդպես անատոմիական տեսք տալով մեր գործվածքին։ Եվ այդպես մենք փակելով այս տերևի հատերը վերջում կթողնենք այս մի հատիկը, բայց ի տարբերություն այս երիզի կողքով անցնող կիսատ տերևի, մենք դրանից հետո այս մի հատիկը կշարունակենք գործել շիտակ, շիտակ կողմից, որպիսի ինքը շիտակ լինի։ Ուշադրիչ եղեք, դա մինչև վերջ, մինչև այս դոշի հատված ինքը շիտակ թող այդպես բարձրանա։ Այդպես կգործենք մենք, մեկ էլ անելու բան ունենք, ահա երբ որ հասնում ենք այստեղ, այս հատվածում, այս տերևների ուլունքները երբ որ պիտի հագցնենք, այդ մասում անելու բան ունենք, այսինքն սա
գործում ենք, վերջացնում ենք, այստեղ գործում ենք եւս մի ամբողջական, նկատնեմ բարձրությունը ամբողջական տերև ու հաջորդ տերևի կեսից կհանդիպենք։ Հասա իմ նշած կետին։ Դա կենտրոնական տերևն է։ Ահա։ Եվ այստեղ ներքևից, եթե նայում ենք, չհաշված էս գլխի կտերևի, կիսատ 1, 2, 3, 4, 5-րդ տերևն է։ 5-րդ տերևը դա արդեն վերջին տերևն է թիկունքի վրա։ Ու սա այն շարքն է, որտեղ հագցնում էինք ուլունքները հատերի վրա։ Սակայն այս շարքում ես այդ մեջտեղի հատիկի տերևի վրա ուլունք չեմ հագցնելու։ Այստեղ ահագին բան ունենք անելու, ես մեկնաբանեմ, նոր միայն անցնեմ բուն գործողությանը։ Այստեղ գիտեք, որ այս շարքում այլևս ավելացում չեր արվում։ Չորսական ավելացում արվել է տերևների վրա, այս անցքերը դրանք այդ ավելացումներն են։ Ու այստեղ արդեն միայն ուլունքներն ենք հագցնում։ Առաջին եւ երրորդ տերևի վրա ես ուլունքը կհագցնեմ, բայց այ մեջտեղի, այս երկրորդ տերևի վրա ես բացի այն, որ ուլունք չեմ անցկացնի, ես կշարնակեմ ավելացումներ անել։ Դա անում ենք, որովհետև մեզ հիմա պետք է այդ օձիքը ձևավորել, հա, օձիքի փորվածքը։ Իսկ այստեղ ունեցած մեջ հատերը շատ քիչ են որպես օձիք։ Տարբեր նմուշների վրա ես տարբեր մոտեցում եմ ցուցաբերել։ Այստեղ մոտավորապես այսպես է ստացվել, հա, ու խախտվել են այս տերևները։ Այստեղ այսպես է ստացվել, այսինքն, քանի որ եթե մենք մնանք այս տերևի հատերի հույսին որպես օձիկ ետնամասից, դա շատ քիչ է, շատ փոքր է ստացվում։ Ես այստեղ ներսի կողմից ավելացումներ եմ արել հենց տերևի կողքով, պես որ նայում ենք, երևում են այդ ավելացումները, բայց ավելի ռացիոնալ տարբերակ մտահղացա, դա հետևյալն է, ես այստեղ այս շարքում կշարունակեմ ավելացում անել, ու այս տերևի վրա կլինի ոչ թե 4, այլ 5 ավելացում, այսինքն, եթե այն դեպքում 4-ական ավելացումների դեպքում տերևի մեր հատերը ստացվում են 2, 4, 6, 8, 9 հատ, այս դեպքում արդեն կստացվի 11 հատ։ Շարնակում եմ, ահա, ու այստեղ եվս մեկ ավելացում, կենտրոնական տերևը եվս մեկ ավելացում, ու շարնակում եմ գործել տերևը, ու այստեղ արդեն ինքնաբերաբար ստացվում է այդպես, ես արդեն 2 հատ ավել հատիկ ունեցա այդտեղ, ու դրա հաշվին իմ հատերը, տարածությունը մեծացավ, ահա, այս տերևի վրա ես արդեն հագցնում եմ ուլունքը։ Հիմա ես արդեն պատրաստի նմուշի վրա ցույց կտամ, ինչ է ստացվում արդյունքում։ Մինչ ձեզ ցույց տալը, ես բնականաբար փորձարկում եմ ուրիշ նմուշների վրա դա անում եմ, նոր միայն նկարահանում եմ ձեզ համար։ Եվ ես երիզի 4 հատիկը, այսինքն 3-ը երիզի և 1-ը եզրային։ Այստեղ ահա այս նմուշի վրա ես հենց այդպես էլ վարվել եմ։ Այ այս 3 տերևներից մեջտեղինը ավելի լայն է, որ չասեմ չեքել նկատի։ Ու դա այդպես ճիշտ է։ Ու հիմա ուլունքը ես կանցկացնեմ թարս կողմից։ Դա կանեմ նրա համար, որպեսզի այդ մակարդակը ուլունքների շատ չտարբերվեն միմյանցից։ Այսպես նայում ենք, էլի չի երևում, ասում եմ, եթե չասեի, չզգուշացնեի, չեքել զգա, որ այստեղ այս տերևն ավելի լայն է, քան սրանք։
Բացի այդ ավելացումները ես նաև թարս կողմից, հակառակ կողմից ավելացումներ կանեմ, ահա տեսեք, այստեղ այս ավելացումները պարզ երևում են։ Եվ դրա հաշվին արդեն կունենան բավականին տարածություն, տերևները չեն խախտվի, չեն աղավաղվի, բայց դուք կարող եք ասել, բայց դեպքում էլ այդքան էլ ճիշտ չի ստացվի, հա, այս գործվածքը այսպես դեպի կողք կգնա, այսպես կփռվի։ Իհարկե, այդպես էլ կա, այդպես էլ լինում է, բայց ասեմ ձեզ, սա մեզ նույնիսկ ձեռք է տալիս այդպես, որովհետև երբ այս դոշի հատվածը ծալում ենք առաջ, հենց այդ փռվածության արդյունքում, ասեք, այսպես ինքը, ես չեմ կարողանում ամբողջը տեղավորել կադրում, մեկ ես կողմից եմ քաշում, մեկ են կողմից եմ քաշում, ինքը այսպես փռված է, բայց հենց որ մենք ծալում ենք դեպի առաջ, ինքը գալիս իր տեղը գտնում է, եւ այդ փռվածության հաշվին ստացվում է, որ մենք ապահովում ենք նաեւ այս ուսերի վրայի թեքությունը։ Գիտեք, բոլոր հագուստների վրա ուսերը թեք են լինում, ու բացառիկ դեպքերում կարող է ուղիղ կտրված լինել, բայց ճիշտը թեքն է, մեր մարմինն էլ անատոմիապես այդպես է կառուցված, ուսերը թեք են, ներքև են, եւ մենք արդեն հենց այսպես ավտոմատորեն ստանում ենք այդ թեքությունը, էլ մեզ ոչինչ պետք չի անել, ի տարբերություն օրինակ ահա այս նմուշի, որի վրա այդ թեքությունը ես ապահովել եմ անավարտ շարքերի շնորհիվ, այստեղ այս կողմից, շիտակ կողմից դա նկատելի չէ, ու դա այդպես ճիշտ է, որ չնկատվի, բայց ահա ներսի կողմից այս հատիկը զգում ենք, որ ինքը շեղված է իր ուղեծրից, դա որովհետև այդ ետդարձի հատիկն է, նույնն էլ այս կողմում ունենք այդպիսի հատիկ, ահա, ուշադիր նայելուց նկատում ենք, որ ինչ-որ բան այն չի, որտև այստեղ շարքը կիսատ եմ թողել եւ ետ եմ դարձել, այսինքն այս հատվածն ավելի շատ է գործված, եկել եմ հասել եմ այստեղ, ետ եմ դարձել, նորից գնացել եմ ու շարունակել եմ արդեն մինչև վերջ, այսինքն այս հատվածը երկու շարք ավել է այս կողմից, ու դրա հաշվին այսպես թեքություն է գոյացել։ Սա ես այսպես հանգամանորեն բացատրում եմ նաեւ նրանց համար, ում հղում արեցի դեպի այս տարբերակը, իսկ հոլովակի մեջ այս պահը չկա, այնտեղ ես ուղիղ գործում եմ, սա էլ այս տարբերակի էվոլյուցիայի պահն է, հա, սա ընթացքում եմ, ես էլի մտահղացել այս տարբերակը, որպիսի թեքություն ստանամ ուսերի վրա, իսկ այստեղ արդեն ինքն իրեն այդ թեքությունն ապահովվեց։ Ահա այն ամենը, ինչ ուզում էի ասել, որպես այսպես թեորիա, իսկ հիմա պրակտիկային անցնենք։ Թարս շարքն եմ գործում, ցույց տամ թարս կողմից ինչպես եմ այդ ավելացումներն անում։ Թեպետ դա արդեն տեսել եք դուք, 3, 4, սա դեպի ինձ, այս երկուսը շիտակ, տերևի հատերն են թարս, սայն հանգստի շարքն է, այստեղ արդեն նոր գործում եմ այդ ուլունքի հատիկը, հինգ հատ շիտակ հատ կողքի ու հասա կենտրոնական տերևին, ու հիմա այս կենտրոնական տերևի կողքից այն տերևն է, որ ավելի լայն է ստացվել, հենց որտեղ հատվում են թարս ու շիտակ հատիկները, հենց այդ տեղից թելը բարձրացնում եմ ու միջից հատ եմ գործում, շիտակ, մնացածը թարս, 1, 2, 3, 4, 5, այս կենտրոնական հատիկի վրա, հիմա կհակցնեմ ուլունքը, բնականաբար ոչ մի խնդիր, եթե ես դա անում եմ հակառակ կողմից, էլի առանց գործելու վերցնում եմ,
Այս ավելացումն եմ գործում, մնացած թարս հատերը, ու էլի այնտեղ, որտեղ հատվում են թարս ու շիտակ հատիկները, չգիտես ինչի կադրից դուրս ենք մնում, այստեղից էլ թելը բարձրացնում եմ ու միջից հատ եմ գործում, գործում եմ շիտակ, շարքը սովորականի նման ավարտում եմ, ու արդեն հաջորդ շարքում պիտի նոր տերև բացեմ, հին տերևները փակեմ, չորս շիտակը, ահա, այստեղ արդեն թել եմ գցում և նոր տերև է բացվում, այստեղ երկուսը միասին, այս տերև արդեն փակում եմ, ու այստեղ արդեն տերևի 9 հատիկը դառնում է 7 հատիկ, ոնց որ ամբողջ գործվածքի վրա էր։ Այստեղ ավելորդ թել է եկել հետը։ Այսպես, այս երկու թարսը ավելացում, կենտրոնականը ավելացում, երկու թարսի փոխարեն այստեղ արդեն ունենք 3 թարս հատիկ, սա այն ավելացված հատիկն է, ու հիմա արդեն այս կենտրոնական տերևն էլ փակում ենք, պարզապես փակելուց հետո այստեղ այս տերևի վրա կմնա ոչ թե 7 հատիկ, այլ 9 հատիկ, 1, 2, 3, 4, 5-րդը կենտրոնական հատիկը, 6, 7, 8, 9, 3 թարս հատիկ, ավելացումը, կենտրոնական հատիկն, ավելացումը, 2 թարս հատիկը, այստեղ այս տերևի հատերը փակում ենք մի հատ այս կողմից, մի հատ այս կողմից, և այդպես ավարտում ենք շարքը։ Թարս կողմից եմ գործում ու հասնում եմ կենտրոնական տերևին, 1, 2, հիմա արդեն 3-ն են շիտակ հատերը, ու հիմա այստեղից նորից թելը բարձրացնում և ավելացում եմ անում, գործելով այն շիտակ, տերևի հատերը թարս, 3, 4, 5, 6, 7, 8, 9, սրանք պաստորեն 7-ն են, սրանք 9-ն են,
Հիմա հաջորդ շիտակ շարքում սրանք կդառնան 5-ը, սա 7։ Այստեղից էլի այդ հատման կետում թելը բարձրացնում եմ, հատիկ եմ ավելացնում։ Այս 3-ը գործում շիտակ, նոր ծնվող տերևն է, որ դեպինս պիտի գործեմ, 2 շիտակ հատ և փակվող տերևի 7 հատիկը դեպի ինձ, երկու շիտակ, այստեղից նոր բացվող տերև ունենք, շիտ թարս եմ գործում ու այս 3 հատը շիտակ, 4-ը դեպի ինձ։ Ու այսպես ամեն անգամ թարս կողմից այս տերևի կողքով ավելացումներ անելով կգործեմ այնքան, մինչև տերևը կփակվի։ Փակեցի այս մեջտեղի տերևն էլ շիտակ շարքում ու գործում եմ թարս շարքը։ Թարս շարքում արդեն պիտի փակեմ օձիքի հատերը։ Օձիքի հատերը, այսինքն այս 2 տերևների միջև ընկած այս թարս հատերը 13-ն են։ Բնականաբար 13-ը միանգամից չենք փակելու, դա անելու ենք աստիճանաբար։ Ու արժի, որ հենց այս էտապում արդեն օձիքը փորվածքը արդեն լինի, ծայրահեղ դեպքում կարելի է հաջորդ շիտակ շարքում դա անել, հաջորդ շիտակ շարքը լինելու են ակտիվ շարքը արդեն, երբ որ նոր տերևներ պիտի բացվեն։ Իսկ եթե դրանից ավել ձգենք, մենք խնդրի առաջ կկանգնենք, որովհետև այստեղ այս տերևներից արդեն փակվելու են հատերը, իսկ մենք տերև հատ չենք բացելու, ինչ ենք անելու այդ դեպքում, այստեղ կարող է ձգել, ուրեմն պիտի այստեղից երևի թե հատ բարձրացնենք, մի խոսքով, և հետո չափսն էլ արդեն շատ հարմար է, ուսագլխից մինչև թևատակ, այսքան չափսը նորմալ չափս է, այնպես որ համարձակ դիմում ենք արդեն այդ քայլին, հատերը փակելուն, այսինքն, այստեղ շարքի մի մասը ես գործել եմ ու հասել եմ այդ թարս հատերին, թարս հատերից 7-ը հիմա կփակենք, այդ 13-ից 7-ը կփակենք, 6-ը կմնա, դրա համար ուրեմն 1, 2, 3 հատ գործում ենք, ու այս այստեղից սկսած արդեն կտրում ենք հատերը, 1, 2, ես կնախընտրեմ դա անել թարս, այս հատերը թարս գործել, կասեմ ինչու, 1, 2, 3, դա սական եղանակով փակում ենք, 4, 5, 6, 7, ահա, ու այս կողմում 3-ը, այս կողմում 3-ը մնացին, դրանց մենք կանրադառնանք հաջորդ շարքում, շարնակում եմ գործել շարքը, թարս շարք է, ոչինչ չկա անելու, սրանք շիտակ, և վերջին 4 հատիկը շարքում։ Այստեղ անկեղծ ասած ես այս շարքը քանդել էի և դրա համար հիմա այս հատերը մի քիչ
ուրիշ ձևով են դիրքավորվել ճաղի վրա։ Ահա, շրջում ենք աշխատանքը այս կողմից, գործում արդեն ակտիվ շարք, հակում ենք ես տերևի վերջին հատիկները երկու։ Այստեղ ավելացում շիտակ հատը, ավելացում թարս երկու հատիկը, հակում ենք տերևի երկու հատիկը աջ կողմից, ձախ կողմի երկու հատիկը, այս երեք հատիկը թարս ենք գործում, ու հիմա արդեն պիտի անցնենք այս մյուս կողմին, բնականաբար այս թելի հետ գործ չունենք, այս թելը կմնա այս կողմի համար, իսկ այս կողմի համար մենք վերցնում ենք նույն կծիկի մյուս ծայրը։ Մի փոխեք կծիկը, որով հետև ոնց ուզում է լինի, ինչ-որ տարբերություն տալիս է։ Ահա, վերցրեցինք մյուս կողմը ու սկսում ենք գործել արդեն առանձին-առանձին։ Արդեն ստացվում է, որ մենք դոշի վերևա մասն ենք գործում։ Ու հենց այստեղ, այս կողմից գործելիս, հարս հատիկ եմ գործում, առաջին հատիկն է, բնականաբար պիտի գործենք, մանավանդ, որ թելը նոր ենք վերցրել։ Երկրորդ հատիկը գործում եմ, էլի թարս, և կտրում եմ, փակում եմ, ինչպես ասում ենք, մեկ, երկու, այս երրորդ հատիկը մնում է, ու մենք փակում ենք մի հատ էլ տերևի հատիկը, ու ստացվեց, որ մենք ըստ էության 3 հատ փակեցինք էստեղ։ Պարզապես մեզ պետք է, որ այս եզրային այս մի հատիկը տերևի կողքով անընդհատ գնա։ Այս կողմից էլ, այս կողմից ենք փակում, ու այդպես ավարտում ենք շարքը, թարս կողմից այս ուսի վրա ոչինչ չենք անում, այս կողմում այս մի հատիկը կկտրենք, ցույց կտամ։ Խոստացել էի ասել, ինչու էինք փակելուց դեպի մեզ գործում հատերը, դա արվում էր նրա համար, որպեսզի այս փակված հատերը այս իրենց հասկով նայեն դեպի դուրս, իսկ լինեն շիտակ կողմի վրա։ Պաճառը դա էր։ Հիմա այս կողմից գործելիս էլ երկու հատիկ էլ այս կողմից ենք փակում, առաջինը չենք գործում էստեղ, իմաստ չունի, այնտեղ գործեցինք, որովհետև թելը նոր էր, առանց գործելի վերցրինք, երկրորդը գործեցինք ու առաջինն անցկացրինք երկրորդի վրայով, նույնն էլ անում ենք հաջորդի հետ, գործում ենք ու այս նախորդն անցկացնում ես հաջորդի վրայով, այս մի հատիկը մնում է տերևի կողքով, թարս շարք է, այստեղ անելու բան չկա, այսպես գործում ենք մեր հատերը ըստ նախշի, թարսը թարս, շիտակը շիտակ, նոր բացվող տերևի հատերն են դեպի մեզ,
Եվ վերջին 4 հատիկը շիտակ, 3-ը շիտակ, 4-ը թարս, որպես եզրային։ Շրջում ենք աշխատանքը, էլի շարունակում ենք փակել տերևը, այստեղ այս կիսատ տերևը, երկու թարսը, նոր բացվող տերևը, երկու թարս, ու այստեղ էլ անելու բան չկա։ Մենք փաստորեն այդ 13 հատից 11-ը փակել ենք, մեկականը մնացել է որպես եզրային տերևի կողքով անցնող, բայց ստացվում է առանց բայցի, ստացվում է, որ 7 հատ, 11 հատ փակեցինք փաստորեն, բայց դա չի միայն մեր այդ պակասող հատերը, տեսնում ենք, այստեղ տերևի վրա էլ փաստորեն տերևը, որ փակվում է, այս հատերի, փակվող հատերի փոխարեն հատեր չեն բացվում, ու դա էլ է արդեն մտնում հենց այդ օձիքի փորվածքի մեջ։ Այսպես կգործենք, ես հիմա ցույց տամ ձեզ ևս մեկ նմուշ, այստեղ էլի թերի նմուշ է, ու էլի կրկնվելով ասեմ, մինչև ձեզ ցույց տալը, ես մի քանի նմուշ գործում եմ, ահա, սա գործել եմ, այս նմուշից հետո, այս նմուշի վրա մի փոքր թերություն կար, և դրա համար ես գործեցի հաջորդ նմուշը, որպեսզի թերություններն էլ վերանան, այստեղ ուզում եմ ցույց տալ ու նորից կանգ առնել այս պահի վրա, թե որքան գեղեցիկ փորվածք է ստացվել, ոնց որ մկրատով վերցնենք ու կտրենք, շատ ճիշտ փորվածք է, բանը նրանում է, որ ես նաև կարում եմ ու գիտեմ, ասենք, որքան պետք է լինի իս օձիքի փորվածքը թիկունքում, դոշի վրա, կատարյալ է, կատարյալ է, եթե մանավանդ հաշվի առնենք, որ այստեղ մենք գործում ենք էլի ու էլի, ասում եմ, նախշի հետ, ու այդ առումով այս հացենու տերևներ նախշն իսկապես ունիվերսալ նախշ է, շատ հաջող, հարմար, հեշտ, ոնց ուզում ենք, և ուղիղ գործվածքի դեպքում, և փորվածքի դեպքում, տեսնում եք, որքան հեշտ ինքը հարմարվում է գործվածքին, համարցակ կարող եք կիրառել հաճախակի այս նախշը տարբեր իրերի վրա, հատկապես կանանց աղջիկների իրերի վրա, ահա, այստեղ ոչ մի այսպես աստիճան, ոչ մի անհարթություն, հա, ես այստեղ ավելթել եմ թողել, որպիսի հարկ եղած դեպքում մշակեմ այդտեղ, ասենք, ինչ-որ ձևով, բայց նայում եմ, մշակելու ոչինչ չկա, անթերի, ու այսպես գործելով մենք կգանք, կհասնենք այս կետին, այս կետի վրա էլ մի փոքր բան կա անելու, այդտեղից կմիանանք իրար, հասել ենք, ահա, այս կետին, թարս կողմից եմ գործում, ու շիտակ կողմից լինելու է այն շարքը, երբ հագցնում ենք ուլունքները։ Հիմա, այստեղ այս նմուշի վրա ես տեսնում եմ, որ այս կիսատ տերևը, երբ մենք շարնակում ենք, ինքը մի տեսակ այսպես հետ է ընկած, այս սահունությունը կորել է, մի տեսակ կտրուկ է ավելի այս ուլունքի մասը, որն ինձ այնքան էլ դուր չի գալիս։ Այս մյուս նմուշի վրա ես այդ հատվածում հենց այս շարքում թարս կողմից մի հատիկ եմ ավելացրել, այս երկու հատիկից հետո երրորդ հատիկը ավելացված է, այստեղ դա հարմար է անել այնքանով, որ նախ չի նկատվի այդ ավելացումը, ուլունքը կծածկի, կքողարկի այդ պահը, և հետո հենց այս մասից է այդ ուռուցիկությունը ստացվել, հա, այսպես դուրս է պրծել տերևի այս մասը, դրա համար հիմա մենք այդ գործողությունը կանենք այս նմուշի վրա ևս, այս նոր գործվող, դուք պատկերացնում եք, չէ, իմ վիճակը, իմ շուրջ բոլորը, ահա, այսպիսի թերի նմուշներ են, այս ժիլետի
թերի նմուշներն են, ահա եւս մեկ նմուշ։ Այստեղ եւս մեկը, որ նոր եմ սկսել, դեռ ռեզինն է գործված։ Սա ավելի փոքր չափսն է 7 տերևով, իսկ սա ավելի մեծ չափսն է 9 տերևով։ Վերջում, արդեն երբ հիմնական մեր աշխատանքը պատրաստ կլինի, ես կխոսեմ նաև այդ մեծ ու փոքր չափսերի հաշվարկների մասին։ Իսկ հիմա ցույց տամ, ինչպես ենք անում այդ ավելացումը։ Ավելացումն անում ենք երկուսն էլ թարս կողմից։ Ահա, հասել եմ համարյա այդ կետին։ Ու հենց էստեղ պիտի էստեղից բարձրացնեմ այդ ձգվող թելը, այստեղ, քանի որ նախորդ շարքում ավելացում է եղել, այդ ձգվող թելը մի քիչ պրոբլեմային է բարձրացնելը, հիմա ես դա կանեմ։ Ահա, այս ավելացված հատիկն է, որը ես կգործեմ շիտակ, թարս կողմից շիտակ, և ընդհանրապես այս 3 հատիկն էլ կգործեմ որպես ռեզին, սրանք էլ կլինեն այս կողմից ռեզին։ Այսպես, հիմա այս մյուս կողմի վրա աշխատենք։ Այստեղից էլ պիտի թել բարձրացնեմ, այս թել գցած հատիկը խանգարում է, դա անեմ առանց ցույց տամ, ոնց եմ բարձրացնում, այս թելն եմ բարձրացնում, շիտակ կողմից ավելի հեշտ է դա անել։ Այս թել գցած հատիկներ, որ ճաղի վրայից իջացրեցի, հիմա նորից բարձրացրի ճաղի վրա, ու հակառակ կողմից այս բարձրացրած հատիկը ես հիմա կգործեմ թարս, իսկ սա հեն ավելացված հատիկն է, որ գործում եմ, ներողություն, սա շիտակ գործեցի, սա թարս եմ գործում։ Հաջորդ շարքը այդ ուլունքը հագցնելու շարքն է լինելու։ Ուշադիր չեղա, այստեղ թարս պիտի գործենք։ Կուզեի ասած լինել, որ այս կողմից այս մի հատիկը նույնպես շիտակ ենք իջել։ Սովորաբար այստեղ հիշում եք, սա թարս էին գործում շիտակ կողմից, բայց այս էտապում, այս հատվածում շիտակ է գործված։ Ու այդպես կշարունակենք գործել, հասել եմ այս շարքին, ու այստեղ էլ նկատում եմ, որ այս գիծը ուղիղ չի ներս ընկած այս հատվածում, ու որպիսի դրա դեմն էլ առնեմ, որոշել եմ այստեղ էլ մի ավելացում անել, ու հիմա դա եմ անում։ Ցույց տամ ավելի կոնկրետ որտեղ։ Թարս կողմից այստեղ այս մի հատիկը կմնա, սա տերևի հատիկն է, այս տերևի հատիկի ու այս երկու, ընդ որում երկուսն էր ռեզինի հատիկները, երկուսն էին, և ոչ թե երեքը, հիմա նոր կդառնան 3-ը։ Այս 2 շիտակ հատիկը, տերևի 1 հատիկը, և ես արանքից էլի թել եմ բարձրացնում ու գործում եմ շիտակ։ Այս կողմից էլ շիտակ, մյուս կողմից էլ այս 3 հատիկները որպես ռեզին են գործվելու, 2-ը շիտակ, 3-ը թարս։ Սա այս կողմում, մի հատ էլ այս մյուս դոշի վրա։ Այս վերցրեցինք, այս շիտակ ենք գործում որպես ռեզինի հատիկ, ու այս 3-րդ հատիկը բարձրացնում
ձգվող թելից։ Տերևի հատիկն է, ու մնացած հատերը սովորականի նման թարս շարք է, ոչինչ չկա անելու։ Հաջորդ շարքը այն շարքն է, որտեղ հագցնում ենք ուլունքը։ Այս էտապում, հիմա ասեմ սավոր էտապն է, սա այն էտապն է, երբ օձիքի հատերը փակելուց հետո, այստեղ այսպես փակելուց հետո, երկու ամբողջական տերև է գործվել։ Հիմա արդեն ժամանակն է, որ մենք ավելացումներ անենք, որպիսի այս հատերի քանակը կամաց-կամաց հավասարվեն, քանակը հավասարվի այս հատերի քանակին, դոշի վրայի, երբ արդեն իրենք պիտի հատվեն իրար հետ կցագործվեն, պիտի հատերի քանակը նույնը լինի։ Հիշում եք, այստեղ ունենք 32 հատիկ, այս մի հատիկը ես այդ կցման շարքում դա էլ կփակեմ, կմնա 31-ը, նշանակում է, այստեղ ես պետք է ունենամ 31 հատիկ։ Այս պահին ունենք 22 հատիկ, 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 18, 20, 22, 9 հատիկ էլ պետք է։ Այս կոնցեպտը ես ըստ էության վերցրել եմ այստեղից, այս ժիլետից է, սկզբնաղբյուրը սա է եղել։ Այստեղ, երբ վերևից գործել ենք այս ռեզինի հատերը երկու թարս երկու շիտ տակ, առանց ավելացումների մինչև վերջ գործվել է այդպես։ Միայն վերջին շարքում ըստ հաշվարկի այնտեղ ամեն հատիկի միջից երկու հատ հանելով քանակը հավասարեցրել ենք ներքևի հատերի քանակին, բայց ընթացքում ավելացումներ չկան, թե պետ այսպես նայում ենք, ինքը այսպես լայնացած ձգված է, բայց դա ուղակի ձգվելու հաշվին, ներսի կողմից էլ նայում ենք երկու հատիկ է, երկու թարս երկու շիտակով է գործված։ Ուղակի սրան նայելով, երբ ես այսպես նայում էի, տեսնում էի, որ այստեղ ձգվել է, այս մասը լայնացել է, ու ընդհանրապես այս շարքը ոնց ուզում է լինի, միևնույն է, ձգվում է, ակամա մտածեցի, իսկ ինչի չվերցնել ու այստեղ լայնացումներ չանել, որպեսզի ավելի բնական ձևով այս փորվածքը գոյանա, այս խորությունը ձևավորվի։ Դրանց ելնելով ես գործեցի արդեն հաջորդ նմուշները, հա, որ ցույց եմ տվել, այստեղ արդեն էլի այդ ռեզինի տարբերակով է իջնում, բայց այս լայնացումը ոչ թե ձգվելու հաշվին է, այլ հատերի ավելացման հաշվին, այստեղից հետևից էլ որ նայում ենք, տեսնում ենք, որ հատերն ավելացված են։ Հետո երբ սրան էլ նայեցի, մտածեցի, դե այդ դեպքում կարելի է հենց այսպես նախշով իջնել ներքև և նախշի վրա այդ ավելացումներն անել ու հատերի քանակը հավասարեցնել, այդպես քայլ առ քայլ եկա հասա այս տարբերակին, ու հիմա այստեղ այս շարքում ես այսպես կանեմ, եթե մինչև հիմա տերևների վրա 4 ավելացում էր արվում, հա, 1, 2, 3, 4, 4 շարքում հատիկներ էինք ավելացում թել գցելով, այստեղ 5 ավելացում կանեմ, մի հատ էլ այստեղ է եղել, հիշում եք, ես կենտրոնական հատիկի վրա ենք այդպես վարվել, բայց հիմա արդեն այստեղ այս 4 կիսատերևների վրա էլ ես նույն ձևի մի հատ ավել շարք կգործեմ, այս տերևի կենտրոնական հատիկն է, 1, 2, 3, 4 ավելացումը կա, ևս մեկն եմ անում, ու հենց այստեղ ստացվում է այս շարքի վրա, այստեղ ոչինչ չեմ անում, տերև չեմ բացում, գործում եմ այնպես, ինչպես պիտի գործեն պասիվ շարքում, 5 հատիկը դեպի ինձ, տերևի հատերը, ավելացումը, կենտրոնական հատիկ, ու ստացվեց, որ այս շարքում ես արդեն 2 ավելացում ունեցա, իմ 22 հատիկը դարձավ 24-ը, նույն ձևի կվարվեմ այս կողմի հետ, և ուլունքը արդեն կհակցնեմ ոչ թե թարս կողմից, ոնց որ արեցի այս մի տերևի վրա, այլ հենց շիտակ կողմից, հաջորդ շիտակ շարքում, որովհետև այստեղ այդ խնդիրը չկա, որ մեկը բարձր կլինի, մեկը ցածր կլինի, շատ նկատելի չլինի, երկուսն էլ նույն մակարդակի վրա են ու չեն տարբերվի իրարից, ու հաջորդ շարքում արդեն նոր տերևը կբացվի, սրանք այդ 5 ավելացումով կիսատ տերևներն են, հաջորդ շիտակ շարքում բացվեց մի նոր տերև, բայց այս
փակումը, հատերի պակասեցումը այդ շարքում չարվեց, այլ արվեց այս սրանք բացելու հաջորդ շիտակ շարքում, ու ստացվեց, որ փաստորեն մենք երկու ավելացում այս 5 անցքի հաշվին ունեցանք, 5-րդ անցքերի հաշվին դարձավ 24-ը, ու քանի որ հաջորդ շարքում էլ չփակեցինք, այստեղ բացեցինք եւս երկու հա, ну, ավելացում արվեց, ստացվեց 26 հատը։ Հիմա մենք ունենք 2 4 6 8 10 12 14 16 18 20 22 24 26 հատիկ ունենք ճաղի վրա։ Մեզ դեռ 5 ավելացում էլ պետք է։ Այս նոր բացված տերևի վրա ես ունեմ 5 ավելացում է արվել, 1, 2, 3, 4, 5, 6-րդն էլ կանեմ հիմա, բայց քանի որ այստեղ ավելացումներ են արվում, այս տերևը իհարկե ճաղի վրա դա չի արվում, բայց եթե ես ճաղը հանեմ, ինքը այսպես սուր է լինելու, առաջ է ավելի ստացվում, ու այդ պահը շտկելու համար ես ուզում եմ մի հատ կիսած շարք գործեմ։ Աջ դոշի վրա առանձես գործեցի, ձախ դոշի վրա ցույց տամ։ Այստեղ փակում ենք տերևը, վերջին հատն էր տերևի, այս երկու թարս հատիկը գործում, ու շրջում եմ գործվածքը, այս հատը վերցնում եմ առանց գործելու, աշխատանքային թելը ձգում եմ դեպի ինձ այնպես, որ այդ հատի երկու թևիկը հայտնվի ճաղի վրա, հաջորդը շիտակ, ու այստեղ հենց այս փակված, տերևի փակված հատիկի կողքից մի հատ հատիկ եմ բարձրացնում, որպես ավելացում, ոչ թե թել գցելով, այլ ձգվող թելից բարձրացնում, այստեղ ավելացում եմ անում, որպիսի իմ ուզած քանակը ապահովեմ, այստեղ օգտվեմ հելունից, որտև թելերը ձիք են և ճաղը չի աշխատում մեջը, հելունով դուրս կբերեմ աշխատանքային թելը, ոչ մի խնդիր։ Նման դեպքում ես միշտ ասում եմ, հայ աղջիկ գերություն, ինչի այսպիսի բաներ ենք հաղթահարել։ Ահա այս շիտակ հատիկը ու եզրային հատերը։ Հիմա էլի շրջվում եմ, ու ստացվում է, որ ահա այս հատվածը մինչև էստեղ երկու հատ, երկու շարք ավել գործվեց, դրա հաշվին սա այսպես առաջ է ընկնում, ու այդ սրությունը շտկվում է այդ տերևի վրայի, երեք հատիկը, շիտակ հատ, ավելացված հատիկը դեպի ինձ եմ գործում, 1, 2, ու ահա այս երկու հատիկները, դրանք հատիկներ չեն, դրանք մի թարս հատիկի երկու թևիկներն են, որոնք ես հիմա միասին պիտի գործեմ։ Ճաղը անցկացնում եմ ետնամասից դեպի առաջ, ու այս երկու հատիկը միաժամանակ գործում դեպի ինձ, նոր միայն անցնում տերևի հատերին, տերևի վրա էլ եմ ավելացում անում, 1, 2, 3, 4, 5-ը կա, 6-րդ ավելացումն է ստեղ, կենտրոնական հատիկը, եվս 1 ավելացում, մնացած հատերը տերևի, շիտակ հատեր, 2 թարս հատիկը, ու ես կողմից էլ փակում եմ ես կիսատ տերևի վերջին հատիկը, ու գործում երիզի հատերը, ու հիմա այս կողմից էլ կգործեմ թերի անավարտ շարք, 3, 4, մի հատ կենտրոնականը, ու հիմա մի հատ էլ էստեղից ավելացում կանեմ տերևի վերջին հատիկի կողքից, այս երկու հատիկը, ու շրջվում եմ, էլ առաջ չեմ գնում, հիմա էլ սա վերցնում եմ, այս դեպքում էլ դեպի ետ եմ ձգում թելը,
Էս մեկը թարս, էս ավելացված հատիկն է, սա էլ թարս, սա տերևի հատիկն է, հիշում եք, որ էս կողմից ուղիղ ձգվելու էր, դա էլ շիտակ, էս երեքն էլ շիտակ, վերջին եզրայինը դեպի ինձ, ահա, հիմա նոր միայն կշարժվենք առաջ, չորս, սա շիտակ, սա ավելացված հատիկն է, ներողություն, սա թարս, սա շիտակ ավելացվածը, սա էլ շիտակ, սա էլ են ետդարձի հատիկն է, որը պիտի շիտակ գործենք, էս էլ էս կողմից էսպես է արվում, էլի երկու թևիկը միասին եմ գործելու, բայց արդեն շիտակ, ու անցա տերևի հատերին, բավականին խուճուճ էր էս պահը, բայց կարծում եմ գլուխ կհանեք։ Ավելացված հատիկն է, տերևի հատիկն է պիտի դեպի մեզ գործենք, էս երկու հատիկը երիզի և վերջին եզրային հատը։ Այս կողմից հետ գնալուց դեր հակառակ շարքը, թար շարքը չեմ գործել, նույն բանը այս կողմից եմ անելու, այս կողմից ետդարձ շարք գործել եմ, բայց այս կողմից դեր ետ չեմ գնացել, այստեղից էլ էլի կիսատ կգործեմ, հետ կգամ, ավելացումը կանեմ, նոր կշարունակեմ, այստեղ ուղակի ցույց տամ ինչ պատկեր ստացվեց, ահա, և հաշվենք հատերի քանակը, 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 18, 20, 22, 24, 26, 28 հատ, բնականաբար, որով հետև մենք տերևների կողքերից մեկական հատիկ էլ ավելացրինք, մեզ մնաց 3 ավելացում, ցույց տամ հաջորդ ավելացումները ոնց ենք անում, 4 հատիկը երիզի, մեր շիտակ հատիկը տերևից մնացած, այստեղ երկուս թարսներ դարան երեքը, տերևը չենք փակում, այստեղ արդեն մեզ հատեր պակասեցնել պետք չի, ընդհակառակը մենք ավելացումների ենք գնում, այստեղ նորից հենց այս ձգվող կենտրոնական հատիկի կողքից ավելացում կանեմ, բայց այս անգամ արդեն ոչ թե թել գցելով, այլ ահա այս ձգվող թելը վերցնում եմ, պտտեցնում ու գործում շիտակ, այստեղ ուլունքն եմ ավելացնում, ինքը մի քիչ ուշ ավելացվեց, բայց արդեն ոչ մի խնդիր, այս պահին այսպիսի բաները թույլատրելի են, էլի չեմ գործում այս հատիկը, այսպես թողնում եմ, այստեղից քանի որ թելը ձգվեց, առավել ևս ուլունքն էլ դրան նպաստեց, այստեղից վերցնում եմ հելունի օգնությամբ, բարձրացնում եմ այս հատիկը, ու էլի պիտի ավելացում անեմ, ահա, այս թե հատիկն է, այս կողմից որ վերցնեմ, այսպես պտտեմ, ինքը ինքնաբերաբար արդեն շիտակ դիրք է ստանում, արդեն գործված հատիկ է, ու շարունակում եմ տերևի հատիկները գործել, և ստացվեց, որ մենք արդեն 30 հատիկ ունենք, մնում եմ մի հատիկ ավելացնել, կասեմ, որ տեղից ենք ավելացնում դա, 3 թարս հատիկ, այստեղ 2-ն էին, 3-ը դարձան, տերևի վերջին հատիկը և երիզի հատերը, նույն ձևով կվարվենք այս կողմի հետ, այստեղ թելը բարձրացնում ենք, գործում,
Եկեք այս մեջտեղի կենտրոնական հատիկը ես վերցնեմ, առանց դժվարության բարձրացնեմ կողքի թելն էլ ու գործեմ իմ շիտակ հատիկը։ Ամեն դեպքում գոնե բարձրացնել եղավ ճաղով։ Ահա, գործեցի։ Ու հիմա նոր միայն այս կենտրոնական հատիկի վրա կհակցնեմ ուլունքը։ Սա էլ է տարբերակ։ Ուզեցա ցույց տված լինել, որպեսզի նայելուց չմտածեք, օ, այդ ինչ դժվար է, ես չեմ կարողանա այդպես վարվել, ավելի լավ է չգործեմ։ Դժվար ոչինչ չկա։ Հելունի վրայից կվերցնեմ այդ հատիկը։ Սա արդեն գործած հատ է, գիտեք, հետ էինք դրել, էստեղ ուլունքն է մի փոքր խանգարում, բայց ոչ մի խնդիր։ Ու այդ վերջին հատիկը, որ մեզ պետք է 31-րդ հատիկը, մենք էլի կավելացնենք այստեղից։ Տերևից մնացած մեկ շիտակ հատիկի կողքից։ Այս 4 հատիկը գործեցինք, տերևի մի հատ հատիկը, ու այս կողմից մեր ավելացումն ենք անում։ Եվ այդպես կավարտենք շարքը։ Ես էլ մյուս կողմի թարս շարքն եմ գործում։ Սա այդ ավելացված հատիկն է, սա ուլունքի հատիկն է։ Այս ավելացումները, որ շիտակ շարքից արեցինք հենց այստեղ, իմ կարծիքով շատ ճիշտ էր հենց այդտեղ, որովհետև ուլունքը կարծես այսպես քողարկում է այդ ավելացումը ու բոլորովին չի էլ նկատվում, թե որտեղ են այդ ավելացումներն արվել, ինչը նույնպես կարևոր է, հա, որպեսի գործվածքը մաքուր լինի, անթերի լինի։ Ահա, այստեղ էլ այդ 3 շիտակ հատիկը, 4-րդն էլ հիմա կավելացնենք այս տերևից մնացած 1 հատիկի կողքից։ Ստացվում է, որ այս ավելացումներ, այս մեկական, մենք արեցինք ավելի թևատակին մոտ կողմից։ Ու այդպես ճիշտ է։ Նրանք, ովքեր այդպես կարուձևից էլ հասկանում են, կհամաձայնեն ինձ հետ, որ այստեղ այսպես ավելի կոր պիտի լինի, հա, այդ խորությունը, այդ մի հատիկը մեզ այդ հնարավորությունը տալիս է։ Կարծես թե մենք հասանք մեր ուզած կետին, այսինքն արդեն մեր ցանկացած երկարությունը գործվել է, ահա։ Հիմա երևի թե մենք կգործենք վերջին շարքը, կարծում եմ, որ սա վերջինը կլինի։ Այդպես էլ կա, սա վերջին շարքն է, որը պետք է լինի շիտակ։ Ու որպես վերջին շարք, այն նույնպես գործում ենք մի փոքր ավելի հաստ ճաղերի վրա, ինչպես արեցինք ներքևում, այս հատվածում, հիշում եք, ճաղերը փոխեցինք։ Հատերը գործում ենք ոնց որ կան, շիտակը շիտակ, թարսը թարս։ Ես տարբեր ձևերով փորձել եմ կցակարել այս շարքերը,
տարբեր ձևերով նկատի ունեմ այդ շարքերի հաջորդականությունը։ Ամենահաջողված, ամենագեղեցիկ տարբերակը սա է, երբ ներքևից բարձրանում ենք ու կանգ ենք առնում թարս շարքի վրա, էլ շիտակ շարք չենք գործում, իսկ վերևից էլ գործելուց, այս պահը նկատի ունեմ, որ վերևից գործելով իջնում ենք, ճիշտ է, երբ կանգ ենք առնում շիտակ շարքի վրա, այսինքն երբ վերջինը շիտակ շարքն է, էլ թարս շարք չենք գործում, այն ինչ ես անում եմ հենց այս պահին։ Ներքևի հատվածում ճաղերը շատ հաստ են, հատերը տեղափոխում եմ ավելի բարակ ճաղերի վրա, որպիսի խաղի տեղ ունենան այդ հատերը։ Այ հիմա կցագործելուց կզգաք, ինչի մասին եմ խոսում։ Այս վերջին հատիկը հենց այստեղ փակում եմ, այսինքն 32-ներ մնաց 31-ը, իսկ վերևում հենց 31-ն է։ Վերևի ճաղերը չեմ փոխել, կարծում եմ կարիքը չի զգացի, որ զգացի դա էլ կփոխեմ։ Հեռացնում եմ այս թելերը, կտրում եմ, դրանք մեզ այլևս հարկավոր չեն, հա, երկուսն էլ, ու ցույց տամ ինչ մնաց 100 գրամ թելից, ահա, չգիտեմ, ասել եմ թե չեմ ասել, ամեն դեպքում ասեմ, գործել եմ 100 գրամում 240 մետր երկարություն ունեցող թելով, ու համարյա 100 գրամն էլ օգտագործվեց, այս չափսի համար դա նորմալ է, մեծ չափսին քիչ կլինի։ Ու հիմա տեսեք ոնց ենք աշխատելու, այս փականն էլ հեռացնեմ, և այսպես ուշադիր նայեք դիրքին, իմ ձեռքերին, աշխատելու ենք այս ներսի կողմից, գնալու ենք դեպի թևատակ, սա էլ այդպես կանենք, և աշխատելու ենք շիտակ կողմից, այսպես, ասենք ոչ թե ներսի կողմից, ոչ թե այս կողմից, դա էլ շատ կարևոր է, այլ հենց այս կողմից, այսպես դեմ դիմաց դնում ենք դոշի երկու հատվածը, վերևի ու ներքևի, այսպես բռնում ենք երկու ճաղերն, այնպես կարծես ուզում ենք գործել։ Կարող ենք սկսել այս կողմից, կարող ենք սկսել այս կողմից, ոնց ցանկանանք, բայց ես ոնց որ գործելուց ենք հասկսում, այսինքն աջով վերցնում ենք ձախ ճաղի հատիկը, այդպես էլ անում եմ, սկսում եմ աջ ճաղով ձախ ճաղի հատիկից։ Հիմա այս մանրամասն բացատրում եմ, որտեղ աշխատելու ընթացքում էլ չեմ մեկնաբանի, որպիսի հանկարծ հերթականությունը չխառնեմ, չշփոթեմ, որտեղ կատաստրոֆա կլինի, քանդելը շատ դժվար է ու պրոբլեմային, շատ ուշադիր պետք է լինել այս շարքում։ Նորից մի անգամ համոզվում ենք, որ ճիշտ ենք պահել, ասեմ մի անգամ սխալ էի պահել հակառակ կողմից և շատ մեծ դժվարության, որտև հետո, որ հետ ենք քանդում այդ հատերը, այստեղ կարող է շարքը քանդվել, խախտվել, իսկ մենք փակ շարք ունենք, էլ դժվար է քանդելը, դրա համար փակ նկատի ունեմ, տեսեք, ոչ մի կողմից, ասենք թելը չկա, ծայրը չկա, որ մենք այդ կողմից նորից գործենք, շարքը քանդենք, ինչև է, հասկացաք ինչ եմ ուզում ասել։ Եվ այսպես բռնելով երկու ճաղը, ահա այս դիրքով վերցնում ենք առաջին հատիկը, ընդ որում վերցնում ենք այ այս կողմից, ոչ թե այս կողմից, եթե այս կողմից էլ վերցնենք, արդեն շարքի դիրքը, փակվող այդ շարքի դիրքը լրիվ ուրիշ կստացվի, վերցնում ենք այսպես այս կողմից աջ ճաղի վրա, աջ ճաղի վրայի հատիկը, առաջին հատիկը անցկացնում ենք այդ վերցրած հատիկի վրայով ու բաց ենք թողնում։ Եվ այս հատիկը, որ վերցրել էինք ձախ ճաղի վրայից, դնում ենք իր տեղը։ Այստեղ գործում է այդ սկզբունքը, հա, ինչ վերցրել ես դիր տեղը, նորից դիր իր տեղը, կարգ ու կանոնի սկզբունքը, ես այդպես եմ անվանում։ Հիմա հաջորդը վերցնում ենք աջ ճաղի հատը, և այս աշխատած հատով
որով արդեն աշխատել ենք, այդ հատը իջեցնում ենք այս թարմ հատի վրայով, ու այդ թարմ հատը արդեն դառնում է աշխատած հատ, ու իրեն էլի հետ ենք դնում նույն տեղը, աջ ճաղի վրա։ Ձախ ճաղի վրայից վերցնում ենք թարմ հատիկ, աջ ճաղի վրայի աշխատած հատիկն անցկացնում ենք այդ թարմ հատիկի վրայով, որը դառնում է արդեն աշխատած հատիկ, ու էլի դնում ենք իր տեղը։ Սա է, ուրիշ բան չկա։ Հիմա այս կողմից ենք վերցնում, սա անցկացնում վրայով, այս հատիկը դնում իր տեղը։ Թարմ հատիկ ենք վերցնում, այս աշխատած հատիկն անցկացնում այդ թարմ հատիկի վրայով, որը դառնում է արդեն աշխատած հատիկ, ու հետ ենք դնում իր տեղը։ Թարմ հատիկ ենք վերցնում մյուս ճաղի վրայից, սա անցկացնում դրա վրայով ու դնում իր տեղը։ Ձախ ճաղի հատը վերցրինք, աջինն անցկացրինք վրայով, սա դրեցինք ձախ ճաղի վրա։ Սա ենք վերցնում աջ ճաղի վրայինը, ձախ ճաղի հատը անցկացնում վրայով ու սա դնում էլի աջ ճաղի վրա։ Էլ ոչինչ չեմ ասում, պարզապես լուր աշխատում եմ, դուք էլ նայեք։ Եթե մեզ պետք է ընթացքում կանգ առնել, ասենք, օրինակի համար գազօջախին ինչ-որ բան ենք դրել, դուռն են զանգում, հեռախոսն է զանգում, որպես կանոն անձամբ ես դա անում եմ այն պահին, երբ ես պետք է ձախ ճաղի հատիկը վերցնեմ, ինչպես սովորական գործ, սովորաբար գործելիս, հա, դուք էլ սովորություն դարձրեք, որ եթե պիտի կանգ առնեք, ստիպված եք վայր դնել գործը, դրեք հենց այդ էտապում, երբ պիտի արդեն վերցնելիս, աշխատելիս, աշխատեք ձախ ճաղի հատիկով, որպիսի չշփոթեք, որտեվ կարող է հետո մոռանաք, որը պետք է վերցնեք, իսկ այսպես նայելուց միշտ չի, որ կարող եք ճիշտ կողմնորոշվել, որ հատով պիտի աշխատեք։ Շարունակեմ առանց ձեզ, ճաղերի վրայի վերջին հատերն են, վերցրեցի ես հատը, սա անցկացրի, դրեցի տեղը, սա վերցրեցի, անցկացրի, դրեցի տեղը, վերցրեցի, անցկացրեցի, դրեցի տեղը, վերջին հատիկը վերցրեցի, անցկացրեցի, դնենք էլ իր տեղը։ Ահա, ու հիմա այս հատիկը ես կանցկացնեմ ցուցիչի վրա, մինչև արդեն կմշակեմ այդ թելերի ծայրերը, այսպես կմնա ինքը, հիմա ցույց տամ արդյունքը, թե ինչ ստացվեց։ Ահա, համարյա չի տարբերվում այս նախորդ շարքերից ռեզինի, որ չիմանանք, նայելով չենք էլ կռահի, որ այստեղ է ավարտվում աշխատանքը, ինչը համարվում է մեր աշխատանքի այդ պրոֆեսիոնալիզմի արտահայտություններից մեկը։ Հատերն էսպես, բաց հատերն էսպես իրար հագցնելը ես սովորել եմ իմ մայրիկից, որը նույնպես շատ լավ գործում էր, ու մի առիթով էլ եմ ասել, որ մենք ընտանիքով գործում էինք,
Ու բոլորը, եթե մեր մասին ուզում էին այսպես ինչ-որ մեկին հիշեցնեին, ասեին, հա, թե ու մասին է խոսքը գնում, միշտ այդպես ասում էին, այն որ լավ գործում են։ Ինչևէ, դա այդպես մի փոքր լիրիկական զեղում։ Հիմա ցույց տամ մյուս կողմի վրա ոնց ենք աշխատելու։ Ահա, էս էլ, էս կողմից, տեսեք, էս կողմում արդեն երկու կողմերից էլ թելերի ծայրերը էս կողմում են։ Սա էլի որպես հուշում, հա, նկատի ունեցեք, որ ճիշտ հերթականության դեպքում, երբ որ ճիշտ ենք կանգ առել շարքերի վրա, աջ դոշի վրա պիտի թելերի ծայրերը լինեն երկուսն էլ աջ դոշի վրա, ներսի կողմից։ Այստեղ էլ այսպես վերցնում ենք ճաղերը, այսպես դեմ դիմաց վերցնում ենք, ոնց որ պիտի գործենք, այս թելի ծայրը պահեմ, որ ինձ չխանգարի, բայց չեմ գործում, սա էլ այս կողմից, ահա, վերցնում եմ, նորից ասեմ, ոչ թե այս դիրքով, այլ այս դիրքով, առաջին հատիկը վերցրեցի, սրա առաջին հատիկն էլ այս կողմից, անցկացրեցի վրայով, ձախ ճաղի հատիկը դրեցի տեղը, աջը վերցրեցի, ձախինը իջեցրի աջ ճաղի հատիկի վրայով, աջը դրեցի տեղը, հաջորդը սա, հետո սա, դրեցի տեղը, սա եմ վերցնում, անցկացնում վրայով ու դնում տեղը, հիմա սա եմ վերցնելու, առանց ձեզ ավարտեմ շարքը։ Ցույց տամ այս օղակի հատիկն էլ, այստեղ այս հատիկը դրեցինք իր տեղը, սա օղակի հատիկն է, սովորականի նման վերցնում ենք, հատն անցկացնում վրայով, իրեն հետ դնում, վերցրինք մյուսը, անցկացրինք վրայով, դրեցինք տեղը, սա ենք վերցնում, անցկացնում, դրեցինք տեղը, ու այստեղ այսպես օղակի գոյանում։ Ահա ավարտուն տեսքը մեր աշխատանքի։ Թելերը քողարկեցի առանց ձեզ, որտեղ համոզված եմ, եթե հասել եք այստեղ, եթե գործել եք, ուրեմն անպայման առանց ինձ գլուխ կբերեք այդ պահը։ Ասեմ չափսերը, չգիտեմ ոնց դնեմ, որ տեսանելի լինի, միևնույն է, ամբողջությամբ չի տեղավորվում կադրում։ Ուսագլխից մինչև ներքև 33 սանտիմետր է, ուսագլխից մինչև թևատակ 12 սանտիմետր է, թևատակից թևատակ լայնությունը, այսպես դնեմ գոնե, որ երևա, 22.5 սանտիմետր է, ահա, ետնամասը, դե ինչ սիրելիներս, դուք տեսաք, թե որքան աշխատանք է արվել այս փոքրիկ ժիլետի վրա, իսկապես տիտանական աշխատանք, որպիսի այն ստացվի իդեալական, կատարյալ, թեպետ ոնց ուզում է լինի, էլի եթե ուշադիր նայենք, ինչ-որ բաներ կգտնենք, ինչ-որ թերություններ, կոնկրետ դեպքում ես նկատի ունեմ այս ուլունքները, այնպես որ ժիլետի էվոլյուցիան շարունակվելու է, ես հաջորդ նմուշի վրա կաշխատեմ անել այնպես, որ այս ուլունքները ներքևում ու վերևում դիրքավորված լինեն դեմ դիմաց, ինչպես դա կանեմ հիմա կասեմ, որպիսի դուք էլ արդեն գործելիս նկատի ունենաք այդ պահը։
Նախ ցույց տամ այս նմուշը, որը ընթացքում ցույց եմ տվել անավարտ վիճակում, հիմա սա էլ արդեն ավարտուն տեսք ունի։ Իմիջայլոց երկուսի վրա էլ այս դեպքում ես տեղավորեցնում ամրացրեցի սպիտակ կոճակներ, որոնք նույնպես շատ համահունչ են։ Այստեղ ես այս օձիքի հատվածում քանդեցի մինչև այս հատվածը և ավելացումներ էս տերևի կողքից սկսեցի հենց այս մասում, այստեղ, սրա վրա դա չկա, սրա վրա տերևից մնացած էս մի հատիկի կողքով մեկ հատիկ է անցնում, իսկ էստեղ արդեն հենց այս էտապից էս մի հատիկի կողքով երկու հատիկ է անցնում, այդ ավելացումն արել եմ այս մասում, էստեղ երբես եղյակը միասին պիտի գործեի, ոչ թե դրան նախորդող թար շարքում եմ ավելացրել մի հատիկը, այլ մեկ շարք ավելի առաջ եմ արել դա։ Այս հատվածում մոտավորապես։ Ու էստեղից արդեն որպես ռեզին երկու հատիկ է իջել, մինչև էստեղ, էստեղից երկուսը դարձել է երեք, մինչև էստեղ, էստեղից էլ երեքը դարձել է չորս։ Ու ի տարբերություն էս նմուշի, սրա վրա էս կողմից անցնող ռեզինի հատերը չորսն են։ Այս կողմից էլ 4-ը, այս կողմից էլ 4-ը, այստեղ հիշում եք 3 հատիկ էր անցնում, այս կողմից 4-ն է։ Ու այստեղ արդեն, քանի որ ստացվում է մի հատիկ ավել էր գնում, ես այս մասում ուլունքի կողքերից, որ ավելացում արեցի, հա, սրա վրա թելից, ձգվող թելից հատիկ բարձրացրեցի, սրա վրա ես մի հատիկ եմ բարձրացրել այս կողմից, ոչ թե այս կողմից, այս դրսի կողմից։ Ինչու եմ դա այդպես արել, դա կապված է հենց ուլունքի դիրքի հետ, հիմա կասեմ։ Ստացվում է, որ մեր ուլունքը, այս վերջին ուլունքը, ինքը մի քիչ ավելի այսպես փախնում է դեպի դուրս, որպեսզի իրեն ներս բերենք։ Իհարկե չենք վերցնելու այսպես անկապ, ինչ որ տեղ դնենք, ինքը պետք է այս կենտրոնական գծի վրայով անցնի։ Դրա համար ես հաջորդ նմուշի վրա արդեն այս շավիղը, հա, որ անցնում է թարս կողմից անընդհատ այդ երկու հատիկը շիտակ գործվող, ես էստեղից ավելացում չեմ անի, այստեղ երկու հատիկով էլ կավարտվի, ավելացումները կանեմ միայն այս մասում, ու կստացվի, որ թևատակ այսպես կձգվի դեպի դուրս, իսկ սա ավելի այս կողմ կգա իր հետ բերելով նաև ուլունքը, և ինձ թվում է դա արդեն կլինի իսկապես իդեալական տարբերակ։ Խոստացել էի ներկայացնել նաև մեծ ու փոքր չափերի հաշվարկները, բայց որպիսի հոլովակը շատ չերկարաձգվի, ես դա կանեմ առանձին հոլովակով, հետևեք իմեջին և կգտնեք համապատասխան հոլովակը։ Այս նմուշի վերաբերյալ ավելի փոքր, ինչպես ասացի, 7 տերևից բաղկացած, սա սխալմամ ասացի 9 տերև է, 9 չէ, 11 տերև է, 9 այն տարբերակն է, որը ներկայացվեց հենց այս հոլովակում։ Սա 11 տերևից բաղկացած տարբերակն է, սրանց հաշվարկները կներկայացնեմ առանձին հոլովակում։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսալով, որ դուք էլ կգործեք այսպիսի ժիլետներ։ Ու եթե իսկապես կգործեք, ուղարկեք դրանց նկարներն Instagram-յան իմեջին։ Եթե դասը ձեզ դուր եկավ, լայքեք, գրեք ձեր տպավորությունները մեկնաբանություններում։ Իսկ ես ձեզ ցանկանում եմ հլու հնազանդ հատիկներ, թե շուղերի, թե հելունի վրա։